Մի հատ նկար եմ սկսել, ուզում եմ ընդօրինակեմ։ Կուզենամ պատմել, որտեղ եմ աշխատել։ Մաքուր պալիտրով տնենք այսից։ Որթան կարմիրն է։ Տեսնում եք չորացրած միջատներին։ Այսօր իրանցով դաս ունեմ նաև ես։ Դրսից բերած է, ստեղից չի էլի։ Դրսում արհեստական ձևի բազմացնում են ու բերում են Հայաստան, տենց եմ ստացել էլի։ Երբ որ գնում էի դեռ սովորելու ուղղակի սովորում էի, դեռ չէի պատկերացնում, որ դա իմ ամբողջ կյանքի իմաստը կդառնա եւ ամբողջ մասնագիտությունը։ Ես երբ որ ընդունվեցի մատենադարան աշխատանքի, նաեւ այդ ժամանակ արդեն սովորում էի Գեղարվեստի ակադեմիայում, զուգահեռ համ սովորում էի, համ աշխատում էի, բայց Գեղարվեստի ակադեմիայում դիզայնի բաժնում էի սովորում, զուգահեռ աշխատելով այնտեղ։ Գիտեի, որ կշարունակեմ դիզայնի գծով, բայց ժամանակը ցույց տվեց, որ մանրանկարչությունն է իմը, բայց միևնույնն է դիզայնով եմ զբաղվում, համակարգչային գրաֆիկայով եւ փորձում եմ հիմա բացի ստուդիայից իմ նպատակներից մեկը նաեւ այդ որ ասցիք ժամանակակից ինչպես բերել ժամանակակից, հենց այդպես դիզայնը եւ մանրանկարչությունը նաեւ իրար հետ համատեղելով փորձում եմ ստեղծել նորը մեր հայկական դիզայնի աշխարհում, արվեստի աշխարհում նորամուծություններ անել, թեկուզ կտորների ձևով փորձել ամեն ինչի մեջ օգտագործել մանրանկարչության փոքրիկ դետալները, բայց անել դա գրագետ, հարազատ մնալով մեր մշակույթին, չաղավաղելով։ Ձեր շատ ա եղել, որ ասել են ինչ ես դրանով զբաղվում, դա մեռած արվեստ է, բայց ես մինչև հիմա էլ պայքարում եմ դրա դեմ։ Այն ձեռագրերը, որոնք մատենադարանում ես ընդօրինակում էի, ամեն մի ձեռագիր յուրովի իր դժվարությունն ուներ, որ երբ որ վերցնում էինք ձեռագիրը նայում էի, ինձ այդ առաջի հայացքից թվում էր, որ ես չեմ կարողանալու ընդօրինակել էլի, որովհետև իրանք այնքան բարդ են, շատ բարդ աշխատանքներ ու մեկը մյուսից տարբերվում է։ Բայց պետք է այնքան պրոֆեսիոնալ լինես, որ դու կարողանաս պետք է տիրապետես բոլոր դպրոցներին, կարողանաս նկարես ամենապարզից մինչև ամենաբարդ աշխատանքը։ Ինձ բախտ է վիճակվել նաև ընդօրինակել Թորոզ Ռոսլինի աշխատանքներից Զեյթունի ավետարանից մի էջ, Մաթեվոսի ավետարանիչի էջը շատ մի 6 ամիս տևել է մինչև ես նկարել եմ, այդքան երկար իրա վրա աշխատել եմ մի էջի վրա։ Եղել է աշխատանք, որը որ շատ պարզ է եղել, գծային, շատ պարզ աշխատանք է եղել, բայց ինքը այնքան շատ մաշված է եղել, որ այդ մաշվածությունը, այդ փառերը վրայի նկարելու համար եւս 6 ամիս է պահանջվել, այսինքն ամեն մի ձեռագիր իր դժվարությունն ունի, կապ չունի ինքը բարդ նկար է, թե հեշտ նկար է, իր վրայի աշխատանքն է ամենակարևորը։ Մեռնող մասնագիտություն չի, այլ դա մեր մշակույթի, մեր արմատների, մեր ինքնության մի մասն է կազմում եւ դա պետք է շարունակել։ Ոգեշնչման աղբյուրը միայն ձեռագրերն են, ես թվայնացրած ձեռագրերից եմ հիմա շատ օգտվում on-line տարբերակում, որոնք որ հասանելի են, ալբոմներն են ոգեշնչման աղբյուր շատ մեծ, շատ հնարավորություններ ոգեշնչվելու։ Վայ շորերի վրա են շատ տգեղ ձևի նկարում անում, այդ փոքրիկ զարդը կարող է մեծացնեն իր այդ չափերից, ահավոր ձևի դուրս չի գալիս, չեմ սիրում։ Շատ կա, որ գույներն են փոխում, էդ էլ դուրս չի գալիս։ Կանոններ կան, որ ասենք այդ կանոնները պետք է անպայման պահել։ Շատերը հատկապես հիմա շատ են օգտագործում այդ նախշերը հագուստների վրա կամ ինչ որ առարկաների վրա, հա, ճիշտ է, ստացվում է փոխադրել, անել այդ ամեն ինչը, բայց պետք է հարազատ մնալ հենց բուն գույներին, չաղավաղել, այսինքն այն ինչը որ մենք ստացել ենք, պետք է իրան ճշգրիտ ձևով օգտագործել, չփոխել։ Դա է իմ հիմնական սկզբունքը, որ իրան ամեն տեղ չի, որ կարելի է օգտագործել։ Ես որ մանրանկարչությամբ զբաղվում էի, անում էինք կրկնօրինակներ, այսինքն այն ինչը որ ձեռագրերում կար, նույնությամբ մենք արտատպում էինք։ Ես սովորեմ ավելի այդ տեխնիկային, բայց նաև արդեն ասեցի, որ դիզայնով եմ զբաղվում, իսկ դիզայնը ժամանակակից պահանջում է նորամուծություններ, որոշ փոփոխություններ անում եմ, բայց միշտ շատ զգույշ եմ լինում, որպեսզի հանկարծակի չվնասեմ։
կարող է ամիսներ տևի մի մանրանկար նկարելը, հատկապես այս աշխատանքը, որ կատարում եմ։ Պապ, բարև։ Դուք եք այդ տաղանդավոր անձնավորությունը։ Կարող եք իր մասին էլ նկարել, հա։ Ինքը ռեժիսոր է մասնիկ գիտությամբ։ Նկարել իմանալը ընդհանրապես պարտադիր չէ։ Ինձ մոտ գալիս են մարդիկ, ովքեր նկարել ընդհանրապես չգիտեն, բայց միշտ մանկուց ունեցել են այդ ցանկությունը նկարելու։ Մենք սովորում ենք տեղափոխման տարբեր տեխնիկաների միջոցով եւ նույնիսկ իրենք էլ են շատ զարմանում, երբ որ իրենց առաջի զարդանախշը նկարում են, չեն պատկերացնում, որ դա իրենք են արել։ Ծիտիկ է եղել, թռչուն է եղել։ Չէ, չեմ գտնում, մի հատ փոքրիկ ծիտիկ էր։ Սա իմ առաջին մանրանկարչության գիրքն է, որը ինձ է հասել իմ պապիկից, ակադեմիկոս Աշոտ Աբրահամյանից, այստեղ իրեն նվիրել են 78 թվականին ու նախախնամություն ասեմ, թե ինչ ասեմ, իր գրադարանում սա այն գիրքն է, որ ինձ է հասել ու հենց առաջի մանրանկարը ես այս գրքի մեջից եմ արել, մի հատ փոքրիկ թռչուն եմ նկարել առաջի անգամ, հեսա գտնեմ ձեզ ցույց տամ առաջի աշխատանքը, ցավոք չի պահպանվել նկարած տարբերակը, բայց ունեմ հին արած նկարներ, որոնք որ մինչև հիմա իրանք ինձ հետ են, ես իրանց պահում եմ։ Ոնց որ սա էր, այս սա էր։ Իմ առաջի նկարված այսպես ծիտիկա մի հատ եղել։ Իմ մասնագիտությունը շատ եմ սիրում, իր մասին խոսելուց ավելի ուրիշ ձևի եմ դառնում։ Տաթևացու ձեռագիր օրինակ, իմ երկրորդ, չէ, իմ առաջի ձեռագիրն է եղել, որ ես ընդօրինակել եմ, դե որ սովորում էի դեռ, մենակ ալբոմներից էի ընդօրինակում անում, այդ ձեռագիրը շատ դժվարությամբ եմ նկարել, ոնց որ չէի կարողանում իրան նկարել եւ ոչ մի ձևի առաջ չէր գնում, մենակ աղոթքով է ստացվել այդ նկարը նկարել։ Ավագ շաբաթվա թեմաներով նկարված աշխատանքներ են։ Սա իմ աշխատանքներից է, մի քիչ թարմ է նկարված, ես այնքան եմ հին մաշված նկարներ նկարել, որ հիմա մի քիչ թարմ եմ նկարում, ճիշտն ասած։ Մանրանկարչությունը մի հատ յուրահատուկ կամուրջ կարող է հանդիսանալ դրսում գտնվող մեր հայրենակիցների համար, շատ ցանկալի կլիներ, որ դրսում հայկական եկեղեցիներին կից դպրոցներ են գործում, այդտեղ նույնպես սովորեին մանրանկարչություն, այդ ցանկություններից մեկը դա է, որ այնտեղ մեծացող երեխաները սովորեն մանրանկարչություն։ Հիմա մի հատ փոքրիկ գաղտնիք կասեմ, Մատենադարանում էլ երբ որ ընդօրինակում էի անում, մի անկյունում մի պուճուր, մի նշան, մի բան, այնպես չէի անում, կամ իմ ուզած ձևով էի անում, դա իհարկե չէր երևում, դա մենակ ես գիտեի իր տեղը, բայց անում էի, այո։ Մանրանկարչությունը այլ ազգերի մանրանկարչությունից իհարկե տարբերվում է, նույնիսկ տարածաշրջաններով է Հայաստանում տարբերվում, նույնիսկ դպրոցներ կան, որոնք որ ամեն մեկը իր յուրահատկությունը ունեն։ Օրինակ կարելի է նշել Վասպուրականի մանրանկարչության դպրոցի մասին, Կիլիկյան մանրանկարչության դպրոցի մասին, որոնք իրարից շատ տարբերվում են։ Տարբերությունը նույնիսկ այդպես է երևում, Վասպուրականին ավելի պարզ, ավելի հարթապատկերային, ավելի գծային է, իսկ Կիլիկյան մանրանկարչության մեջ արդեն գերիշխում է ոսկին, պայծառ գույները, ավելի մոնումենտալ են կերպարները, ավելի մարդկային են, պրոֆեսիոնալ են ավելի նկարված ձեռքերը, դեմքերը հատկապես, այդպես։ Իսկ մանրանկարչությամբ զբաղվելու համար նյութերը հիմնականում օգտագործվում է ջրաներկ եւ տեխնիկա է դա, որը որ ինձ օրինակ Մատենադարանում փոխանցել է իմ ուսուցիչը, իմ ուսուցիչին փոխանցել է իր ուսուցիչը եւ այդպես այդ ավանդույթը հասել է մեզ։ Իսկ տեխնիկան բացահայտել է Լիդիա Ալեքսանդրովնա Դուրնովան, ով որ մանրանկարչության ուսումնասիրմամբ է զբաղվել եւ նաեւ ընդօրինակումներով այդպես է սկսվել, իր աշակերտներին է փոխանցել տեխնիկան եւ այդպես հասել է մինչեւ հիմա։ Ես էլ իմ աշակերտներին եմ նույնությամբ փոխանցում, ամեն ինչը սկսվում է ընդօրինակումից, մենք պետք է կատարենք ընդօրինակում։ Ինչպես որ ձեռագրի մեջ է, ինչպես որ մենք ստուդիայում ձեռագրեր պարզը չկա, բայց ունեմ շատ ալբոմներ, համարյա բոլոր մանրանկարչության ալբոմները մենք ունենք մեզ մոտ, այստեղ ցուցադրված են, դրանց մեջից ոնց որ իրանք կան, այդպես մենք իրանց նկարում ենք, փորձում ենք իրենց չաղավաղել եւ ընդօրինակել։ Նյութերը այդքան թանկ չեն, բոլորի համար մատչելի են, այնպես որ բոլորին հասանելի է մանրանկարչությամբ զբաղվելը։
նկարներ, որոնք այստեղ են ստեղծվել։ Այս երկու աշխատանքները իմ աշխատանքներն են, ցուցահանդեսից մնացած աշխատանքներ են, բայց քանի որ այսօր իմ մասին շատ խոսեցինք, կուզեի նաև իմ աշակերտների աշխատանքները ցույց տալ, տեսնեիք, թե ինչքան պրոֆեսիոնալ են նկարում։ Այսպես նայեք։ Այսինքն աշխատանքներ են։ Որոշները տարել են իհարկե իրանց հետ, ցուցահանդեսից հետո տարել են, բայց որոշները այստեղ են, կուզենամ տեսնեք ինչ հրաշք գործեր են։ Հա, նայեք ինչքան մանր, նույն ձևի ոնց որ ալբոմում ա եղել, այդպես իրանք ընդօրինակել են։ Ու սա շատ կարճ ժամանակվա ընթացքում։ Միասին տեղ ենք գնում, միասին ցուցահանդեսների ենք մասնակցում, այդպես մի հատ ընտանիք ա ստեղծվել, ովքեր էլ որ նոր են միանում, իրանց էլ նույն ձևի հասցնում ենք պրոֆեսիոնալ աստիճանի, մի հատ նախշազարդից միջև պրոֆեսիոնալ նկար նկարելու ու տենց արդեն սիրահարվում են մանրանկարչությանը։ Չէ, երբեք չեմ թողնի, հաստատ չեմ թողնի։ Երբ որ ընդօրինակում ես, շատ ես ընդօրինակում, ճիշտ է, դու քո ձեռքը, ես երբ որ մինչև մանրանկարչությունը գրաֆիկայով էի զբաղվում, դա ես իհարկե կորցրեցի։ Գրաֆիկական աշխատանքները, ստեղծագործական աշխատանքներով դադարեցի զբաղվել։ Իմը դարձավ ավելի մանրանկարչությունը, այսինքն ես դա կորցրեցի։ Բայց չեմ փոշմանել, որովհետև սա մի ուրիշ աշխարհ է, որը իմ առջև ուրիշ դռներ բացարեց։ Երբ որ ես մանրանկարչության ընդօրինակում եմ անում, եկավ մի պահ, որ նաև ուզում եմ ստեղծագործել։ Եվ փոքրիկ ստեղծագործական աշխատանքներ նույնպես ունեմ։ Խորանների տեսքով լինում են, այնպես որ դա էլ է ստացվում։ Բայց հիմա ավելի փոխել եմ մանրանկարչությունը, դիզայնի ոլորտ եմ ավելի շատ մտցրել, իմ ստեղծագործություններն ավելի այդ կողմի վրա են։ Ամեն մեկին մի բուր տարածք է տրված, սահմանի նման, որ ամեն մեկը իր մասնագիտությամբ իր սահմանը պետքա պահի։ Չի եղել այսքան տարիների ընթացքում, որ զուտ բիզնեսով զբաղվող ինչ-որ մեկը գա, կարող է եղել, եկել են, ասենք, ցույց եմ տվել ինչպես օրինակ կտորի վրա նկարել, դա 1-2 դաս է եղել, դրանից ավել այդ մարդիկ չեն այցելում շատ։ Ուզում եմ նշել մի հատ շատ հետաքրքիր բան, մի հատ աշակերտ ունեմ, ֆրանսիահայ, ինքը ամեն գալուց Ֆրանսիայից իր գրադարանից մանրանկարչության ալբոմներ է բերում, ամեն անգամ մի քանի հատ բերում է, վերջի անգամ մի ամբողջ ճամպրուկով։ Դա ինձ համար շատ հուզիչ է, շատ չեմ կարող բացատրել ինչ ձևի զգացողություն եմ ապրում, երբ որ նվեր եմ ստանում մանրանկարչության գիրք, այսինքն այնքան յուրահատուկ, ասենք, ալբոմներ կան, որոնք որ ես օրինակ ստեղ Հայաստանում չէի տեսել ու ինքը այս ծանր մեծ ալբոմները ընդեղից բերել է, որպեսզի մեր ստուդիան օգտագործի, նկարեն, այսինքն նկարներ շատ յուրահատուկ ալբոմ է ֆրանսերեն տպագրությամբ եւ մենք մեր մեջից ընդօրինակումներ ենք անում, միշտ համալրվում է մեր գրադարանը, այսպես ասած, եւ շատ շնորհակալ եմ բոլորից։ Շատ եմ նվիրում, ես համարյա չեմ վաճառում մանրանկարներ, շատ քիչ է լինում, որ վաճառում եմ։ Մի աշակերտ ունեմ, ով Լիբանանից է, ինքը նույնպես ցուցահանդեսի ուզում էր մասնակցել, բայց տեղ չէր։ Ինքը հերվից հեռու է նկարել այդ աշխատանքը, ու այսինքն հասցրեց բանի օրը, ցուցահանդեսի վերջի օրը ինքը եկավ Հայաստան ու նկար իր հետ բերեց ու կախեցինք։ Մենակ է նկարել, ոչ մի բան չեմ օգնել։ Մենակ տենց հեռախոսով նկարում էր, ուղղություն էի տալիս։ Մի պահ կար, որ ասես չեմ հասցնում գալ, դե երկրի վիճակից չէր կարողանում գալ, բայց շատ էր ուզում մասնակցել ու այնքան ուրախ էինք բոլորով, բոլոր աշակերտներով, շատ ուրախ էինք, որ հասցրեց ինքը գալ Հայաստան, այնպես էր, որ նկարները բոլորը կախած, իր նկարի տեղը դատարկ թողել էինք, ցուցահանդեսի օրը կախել ենք ու բացումը կատարել ենք։ Այդտենց նվիրված աշակերտներ են։ Կարող եք նյութերից ընդհանրապես խոսենք, հա, ինչ նյութեր են օգտագործվել, պահում ենք արդյոք մենք, հա, փորձում ենք պահել ավանդույթները, ավանդույթներից մեկը օրինակ բնական ներկերով աշխատելն է, դե մենք հիմնական ներկերը արդեն ասացի, որ ջրաներկով ենք աշխատում, բայց միշտ փորձում եմ աշակերտներին ցույց տալ, թե հին ժամանակներում ինչպես են նկարել, օրինակ գույներ կան, բնական պիգմենտներ կան, որ մենք այստեղ իրենց օգտագործում ենք, դրանցից մեկը օրինակ որդան կարմիրն է, մենք մի փոքրիկ ունենք որդան կարմիր այստեղ,
շատ քիչ քանակությամբ, քանի որ ինքը այդքան հեշտ չէ ձեռք բերել, բայց փոքրիկ քանակությամբ միշտ բոլորին տալիս եմ, իրենք կարողանում են իրանով նկարել մի փոքրիկ հուշ ունենալու համար։ Օգտագործում ենք նաև հին տեխնիկաներից ոսկու տեղադրման տեխնիկան, որը օգտագործում ենք այստեղ որպես կամ փոշու տեսքով, կամ թերթիկի տեսքով։ Հին ժամանակ ոսկին օգտագործել են բնական ոսկի, եղել է փոշու տեսքով եւ նաեւ թերթիկի տեսքով, որպես հիմք, որպես կպչուն նյութ օգտագործել են սխտորի ջուրը, քսել են սխտորի ջուրը, որը կպչունությունն է ապահովել, դրա վրա կպցրել են ոսկու թերթիկը կամ փոշին։ Լինում է ժամանակ, որ ցանկություն չի լինում նկարելու, կարող է դա ամիսներ տևի, մեկ էլ պատահական ահավոր շատ ուժեղ ցանկություն առաջանա ու սկսեմ նկարել, շատ երկար ժամանակ ընդօրինակում չի անում։ Ցուցահանդես ունեցանք վերջերս, ցուցահանդեսի համար դա ոնց որ ոգեշնչում եղավ, մի քանի նկար նկարեցի եւ հիմա դրա մեջ եմ, այդ ոգեշնչումը չի անցել, մի հատ նկար սկսեցի նկարել Էջմիածնի ավետարանից, ավետման տեսարանը, շատ է դուրս գալիս, միշտ նայել եմ այս նկարին, ուզեցել եմ անեմ, չեմ արել ու հետաքրքիր մի հատ էլ բան նշեմ, ես ոչ մի անգամ չի եղել, որ մի նկարը երկու անգամ նկարեմ։ Գիտեք, ես գույներ ընդհանրապես չեմ սիրում, շատ զարմանալի է, նկարիչ լինելով ես գույներ չեմ սիրում, ավելի պաստելային գույներ են իմ դուրը գալիս, ավելի հանգիստ, ամենադժվար գույնը կապույտ գույն ստանալն է եղել։ Այդ կապույտ գույնը միշտ իմ աշակերտները ասում են, այս գույնը ոնց ստանանք, ասում ինչքան կապույտ կա խառնեք իրար, մի քիչ օխրա դրեք, կստացվի այդ գույնը, որովհետև բացի նրանից, որ մենք նկարում ենք, պետք է նաև այդ երանգներն էլ ճիշտ ստանանք։ Մենք միջև երանգը ճիշտ չենք, երբեք ներկապնակից գույնը չենք վերցնում, դնում նկարի թղթի վրա։ Պետք է անպայման գույները ստանանք։ Ու այդ ստանալու process-ը մենք պետք է կարդանք, թե այդ գույնի մեջ օրինակ ինչ կա։ Ստեղ օրինակ կապույտ գույն է դրված, բայց այս կապույտից լրիվ տարբերվում է։ Մենք պետք է պալիտրայի վրա այդ գույնը ստանանք։ Ու ամենադժվար ստացող գույներից մեկը հենց այդ կապույտն է։ Կարմիրն էլ է շատ դժվար, կարմիրն էլ սևանալու հատկություն։ Ջուրը պիտի միշտ մաքուր լինի, վրձինները մաքուր, ամեն ինչը կոկիկ, որ նկարները չսևանան, ներկը մաքուր, ստացվի նկարել։ Եղել է մանրանկար կա, որ սկսել եմ նկարել, դադար եմ տվել, չեմ ուզեցել շարունակեմ։ Հետո մի որոշ ժամանակ անցել է, բացել եմ, նայել եմ, ասում եմ, ինչի՞ չեմ շարունակել այս նկարը եւ շարունակել ավարտել եմ։ Կան իհարկե կիսատ թողած աշխատանքներ։ Չգիտեմ ինչի չեմ շարունակում եւ մի օր կշարունակեմ։ Մանրանկարչությունը պահանջում է համբերություն, որ իրան սիրես, կենտրոնանաս իր վրա ու ամեն ինչ կստացվի։ Ինքը շատ լավ անտիստրես ոնց որ լինի, էլի մոտ էլ գալիս են, նկարում են, հանգստանում են։ Այո, կարող եմ հիմա փոքրիկ մի բան տալ, այստեղ որթան կարմիրի ներկ ունեինք, մի փոքրիկ կարող եք նույնիսկ աշխատանք կատարել, եթե կցանկանաք։ Կփորձենք, տեսնենք ոնց է ստացվում համել։ Փորձենք, բայց ինձ հետո խաչի չեն հանի, չէ՞ որ ոնց։ Չէ, չեն հանի, ես փոքրիկ պատրաստի նախշ կտամ, դուք ուղղակի վրայով կգծեք, քանի որ մանրանկարչության մեջ ամենակարևոր բաներից մեկը գիծ ունենալն է։ Գծում ենք։ Մենք իրան օգտագործելու ենք որթան կարմիրը։ Վրձինով օգտվելու ձև կա։ Պետքա բարագիծ քաշելու համար պետքա ծայրով ուղղակի աշխատեք, պետքա չսխմեք։ Զեյթունի ավետարանն է եղել։ Երկարեն առումով երևի շատ բարդ էր։ Բա իմ աշակերտները աշխարհի ամենալավ աշակերտներն են, տարիքային, միջին տարիքի։ Փչացնելու բան չկա։ Զբաղվում ենք մանրանկարչությամբ, սիրում ենք, նկարում ենք, ցուցահանդեսներ ենք անում։ Մագաղաթի վրա նկարված նկարը, եթե նկատեցիք, այծի կաշվի վրա է նկարված։ Սա ուրիշ տեխնիկա է, սա տեմպերաներով է նկարած, ոսկու փոշիով է նկարած։ Այնպես որ սենց մագաղաթի վրա աշխատանքներ, ովքեր որ շատ պրոֆեսիոնալ են լինում, արդեն երկար ժամանակ նկարում են, իրանց այտենց հնարավորություն տալիս եմ, որ մագաղաթի վրա նույնպես նկարեն։ Սա էլ այս իմ աշակերտի երկրորդ գործն է եղել, պատկերացրեք, իր երկրորդ աշխատանքն է սա, երկրորդ թե ոնց որ երկրորդ աշխատանքն էր։
երկրորդ աշխատանք ու այսպես աշխատանք։ Լինում է, որ պատվեր եմ ստանում, որը որ իմ սկզբունքներից դուրս է, այսինքն աղավաղումը տեղ շատ է, այնց բաներ կարող է պահանջեն, ես ուղղակի հրաժարվում եմ, ասում եմ դա ճիշտ չի, այս նկարը այս ձևի փոխել կամ ինչ որ մի բան անել, դա ճիշտ չի, ուղղակի հրաժարվում եմ, ասում են, բայց մենք ենք պատվիրատուն, մենք ենք ուզում, ասում եմ դա այդքան ճիշտ չի, կամ փորձում եմ իրենց հասկացնել, շատ շատերը իհարկե համաձայնվում են, մասնագետի կարծիքը հաշվի են առնում եւ վստահում են։ Բացա Էջմիածնի ավետարանի 10-րդ դարի ավետարանի 4 էջ, սրանք ամենահին պահպանված էջերն են, դրա համար իրանք այս ձևի են, sense թափված։ Եվ առաջի մեր ցուցահանդեսը եղավ անցած տարի սեպտեմբերին Արեկացի արվեստի միությունում, շատ բուրըն արձագանք ստացավ, շատ, այնպես որ առաջարկեցին նաև ավագ շաբաթվա նվիրված եւս մի ցուցահանդես կազմակերպել եւ այս տարի ամսի 30-ին մենք ունեցանք ավագ շաբաթվա նվիրված մի ամբողջ շաբաթ ցուցադրվեց Նարեկացիում նորից էլի շատ լավ ցուցահանդես եղավ հիմա մտածում ենք թե որտեղ ուրիշ ցուցահանդես անենք նկարը իր տիրոջն է սպասում արդեն 5 տարի է ոչ մի ձևի չեմ կարողանում փոխանցել Իսկ ով է տերը Ռուբենը Մխիթարյան Այդին իմացած։ Իր բարերով գրված է շատ էի հավանել ու տենց ուզում եմ փոխանցել իրեն։ Եթե կարողանաք, ասեք։ Եթե կարողանաք ձեր նվերը ձեզ սպասում արդեն 6-5 տարի։ Այ Սարգիս Պիծակին կարելի էր հանդիպել։ Ես տանը մի հատ նկար ունեմ օրինակ իմ տանը զարմանալի է, բայց մի հատիկ նկար ունեմ, տերունական աղոթքն է։ Նկարներ չունեմ։ Ստեղծել մենակ մի քանի աշխատանքներ, որոնք ստեղծագործական են։ Գիծը ձեր վատը չի, լավն է, շատ sense դուրդուր բաներ չկան, այնպես որ կստացվի։ Բայց էլ չգամ ձեր մոտ։ Ոնց ուզում եք։ Եկեք սիրով կընդունենք։ Շնորհակալություն։ Մասնագիտական երազանքը չեմ ուզենա դրա մասին բարձրաձայնեմ ճիշտն ասած։ Կուզենամ, որ այդ բաժինը նորից լինի։ Որ շարունակվի ամեն ինչ։